բան չի լավ մարդկանց լավություն անել էլի, եթե քեզ համար դա շատ այսպես հաճելի էր, դրա համար ես համաձայնվեցի գալ ձեզ հյուր, թեև հիմա ոնց որ թե հյուրը դուք եք։ Խնդիրը հետևյալում է կայանում։ Ես սպասում էի ազգային ժողովի քննիչ հանձնաժողովի զեկույցին, որպեսզի կարողանայի ավելի հանգամանորեն անդրադառնալ 44 օրյա պատերազմի մասին այդ զեկույցի դրույթներին, բովանդակությանը։ Բայց քանի որ վերջնական որոշում եղավ երևի շաբաթներ առաջ, եւ այդ ընթացքում իմ փաստաբանները դիմել էին չասեմ դատարաններին, նույն դատարանի երկու կազմին, որովհետև իմ խափաման միջոցը Հայաստանից շեղանալու մասին մի քանի գրական գործերով էր ընտրված եւ այդ ընթացքում դատարանները դրական արձագանքեցին եւ վերացրեցին իմ նկատմամբ կիրառված խափաման միջոցը։ Այդ ընթացքում ես տոմսեր ձեռք բերեցի, որպեսզի ամսի 8-ին, այսինքն վաղը, գիշերը, գնայի արտերկիր 8-9 օրով եւ ետ վերադառնայի։ Դրա համար ես ձեզ խնդրեցի, որպեսզի այս հաղորդումը կազմակերպվի ոչ թե շաբաթ օրը, այլ մի օր շուտ, որպեսզի ես հնարավորություն ունենամ համ այս հաղորդմանը մասնակցելու, համ էլ իմ անձնական գործերով գնալու։ Դե բայց հետո տեղի ունեցավ այն, ինչ որ տեղի ունեցավ։ Դատախազները բողոք բերեցին դատարանները նորից մերժեցին դատախազների բողոքը, բայց այդ երեկոյան ուշ ասեցին, որ նոր քրեական գործով հատուկ քննչական կոմիտեն հրավիրում է հարցաքննության, գոնե պայմանավորվեցինք ոչ թե ոչ գիշերով լինի, այլ լինի գոնե հաջորդ օր առավոտյան, բնականաբար գնացի այդ հարցաքննությանը կամ իրենց կանչով գնացի եւ ընտրեցին խափանման միջոց։ Նոր քրեական գործով։ Չէ, այդ նոր քրեական գործ չի, այդ քրեական գործը հարուցվել էր 19 թվականին եւ այդ քրեական գործը այս տարի գնացել էր դատարան։ Բայց այդ քրեական գործում կար մի դրվագ, եթե այդ դրվագը քննչական կամ կառույցների կամ դատախազության համար ոնց ասեմ, հավաստի էր կամ իրենք ունեին ողջամիտ կասկած, որ հավաստի է, կարող էին այդ քրեական գործի հետ միասին ուղարկել դատարան, էլի։ Բայց քանի որ ցուցմունք տվողը առերես հարցաքննության ժամանակ հրաժարվել էր իր ցուցմունքից, ասելով, որ քանի որ չէր տիրապետում հայերենին, ասելով, որ թարգմանիչն է սխալ թարգմանել, երևի այն ժամանակ իրենք եկել էին այն եզրակացության, որ չարժի դա էլ մտցնել քրեական գործի մեջ, տրամվել ինչ-որ պատժամիջոցներ, ակնկալել, սահմանել եւ այլն, էլի։ Այսինքն նոր քրեական գործ դեռևս չկա։ Այսինքն պարոն նախագահ, ըստ էության խնդիրը ձեզ երկրից դուրս գալ թույլ չտալու մեջ է։ Ես կարծում եմ, որ հա։ Ուղղակի նես փոքրոգի նեղություն տալու բանով էլի, ոնց հասկանալ։ Ես հիմա չեմ կարող գնահատական տալ,
բայց վստահ եմ ժամանակի ընթացքում կբարժվի։ Մյուս կողմից էլ նենց են արել, որ в принципе վաղն էլ կարա քյուր գաք։ Տեղ չեք գնա։ Ահա, Դե